հայական ճի որ հետագայում կիլիկյան հայկական թակավորության ողջ այդ շրջանը կոչվեց մեր պատմագրության մեջ արցաթյա դար այսaki մարդկանցից է, որը արդեն կյանքի օրոք առանցել է մի շարք պատվանունների։ Նրան անվանել են երկրորդ լուսավորիչ, անվանել են շնորհալի, անվանել են երկեցող կամ երկող, որը նաև մեզ հուշում է, որ նա մեծ մասնակցություն է ունեցել հայ հոգևոր երկրաստեղծության, երկարվեստի աշխարհը։ Հմուտ դիվանագետ Ես չեմ վարանի այդ խոսքը օգտագործելուց այնուհետև մշակութային գործիչ, աշտոներգության բարենորոհիչ ղարմանալին ի՞նչն է որ Ներսես Շնորալին ստեղծագործել է այդ ժամանակ հայտնի եւ այդ ժամանակ կենցաղավարող բոլոր երաժշտաբանական ժանրերը։ Ներսես Շնորալին գրել է Ռոմկլայ Բերթը պահպանող Որեմն, զինվորների համար դա գրվել է հատուկ նպատակով, որպեսի նրանք իրենց այդ 기шеրային հսկման ընթացքում ամբարտեք բովանդակության երկեր չերկեն, այլ նույնիսկ իրենց այդ ծառայության 기шеրային ծառայության ժամանակ փարաբանեն աստծո։ Հանրային ռադիոյ եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է։ Բարև ձեզ։ Ես Նոեմին եմ։ Ձեր և ունկնդիներ այսօր մեր ինքնության տաղավարում զրուցել ենք մի շատ կարևոր տարելիցի մասին, տարելից, որը կարծես թե նշում է ամբողջ աշխարը։ UNESCO-ի կողմից Ներսուրբ Ներսես Շնորհալու մահվան 1850-րդ տարելիցը նշվում է որպես համաշխարհային մշակութային ժառանգության մի մաս, եւ Հայաստանում է Ա այս տարի նախատեսված են բազմաթիվ միջոցառումներ, գիտաժողովներ, նվիրված Սուրբ Նեսեր Շնորհալուն, որը ովելի լավ պատկերացնենք, թե ով է Սուրբ Նեսեր Շնորհալին եւ ինչ ժառանգություն է թողել մեզ, այսօր տաղավարում եզրուցելու եմ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Արվեստի Ինստիտուտի երիտասարդության բաժնի առաջատար գիտաշխատող, արվեստագիտության դոկտոր, կոնսերվատորիայի պրոֆեսոր Տիկին Աննա Արեֆրատյանի հետ։ Բարև ձեզիկ նաեվրատեան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ կրկին հյուրընկալվել եք, և շնորհակալ եմ, որ կրկին խոսելու ենք մեր հոգևոր յераշտության Գանձարանի, Գանձերի մասին։ Օվերներսեր շնորհալին։ Ցսեմ նրանից, որ 12-րդ դարը շատ նշանակալից մի ժամանակաշրջան է քիլիկյան Հայաստանի կյանքում այդ թարթ Շորջանում արդեն ամրապնդվել էր եւ քաղաքականորեն եւ տնտեսապես շատ բուռն մշակութային կյանքեր ծավալվում Կիլիկիայում եւ պատահականի որ ում Կիլիկյան հայկական թակավորության ողջ այդ շրջանը կոչվեց մեր պատմագրության մեջ Արցաթիա դար վերաձունուն կարծես վերաձունուն ու վերաձունն դա վելի շուտ 12 տարի, չէ՞։ 10 10 ն, 1 error դարերիցսսած, Գրիգոր Նարեկացոցսսած, եւ ահա երկրորդ, այսպես կարեւոր հանգրվանը կարելի ասել նաեւ որպես պետական <coughs> գոյացություն որպես թակավորություն դա ուրեմն գիլիկյան հայական թակավորությունն է որ ռուբինյանների, հեթումյանների, այն լուսինյանների, ուրեման, որոկ, ա, հա ա, հետո լուսինյանների ուրեմն այդ դինաստիաների օրոք հարաճեց։ Անի թակավորության անկումից հետո տեղի ունեցավ Զանգվածային երա շարժեր, տարբեր ուղություներով եւ ամենամեծ տեղաշարժը բնակչության իշխանական տոհմերի, զինվորության եւ ուղվեց դեպի Գիլիկիա, որտեղ հնուցիվ էր բավական մեծ հայկական համայնք եւ այդ պիսով նաեւ նախադրյալներ էին ստեղծվում այդտեղ, ուրեմն ամրապնդվելու սկզբից ստեղծվեց իշխանություն հետո որը որ, որ արդեն դարձավ թակավորություն եւ ահա այդ դեպիքիկիա որը մենք ղախտած կարելի ասել իշխանական տոհմերի մեջ էր նաեւ պահլավունիների տոհմը որը ամբողջ հայ պատմության ընթացքում մեծ դերակատարում է ունեցել ամենատարբեր Ներսես Շնորալին կամ Ներսես 4-րդ կլայեցին նրա պաշտոնական այսպես պատվանունը որպես քաթողիկոս սերում էր հենց Պահլավունիների տոհմից նա եղել է Գրիգոր Մագիստրոսի ծորը Այդ պիսով եղել է այդ փառավոր տոհմի լավագույն ավանդույթների անմիջական կրողը։ Եւ ավաք եղբայրը Գրիգորիս III Պահլավունին, որը բավական երկար ժամանակ՝ մոտ 53 տարի մնաց Կաթողիկոսական, ուրեմն Կահի վրա, մեծապես նպաստել է նրա ձևավորմանը որպես անհատ որպես հոգևորական, որպես մտավորական, արվեստագետ եւ այլն եւ այլն։ Իր կրթությունը ստացել է նշանավոր Կարմիր վանքում, դա Սևլերան վրա գտնվող վանքերից հայտնի վանքերից մեկն էր, որը հայտնի էր իբրև կրթության կենտրոն, իբրև հոգևոր երկարվեստի ավանդույթներ պահպանող կենտրոն։ Ահա հենց այդտեղ իշ քարտուցյոնը ստացել Ներսես Շնորալին։ Բնականաբար փոքրուց գտնվել է ավակ եղբոր խնամքի հսկողության եւ հոգացության ներքո դաստիարակության բնականաբար եւ ինչպես բոլոր տղալներն են վկայում պատանի տարեհից է սկսել արդեն ստեղծագործել նրա շնորները, բազմաթիվ շնորները հանդես են եկել Տակարին երիտասարդ տարիքում։ Նշեմ նաև որ 18 տարեկանում ձեռնատրվել է վարդապետ ավելի ուրշ եպիսկոպոս, այնուհետև արքեպիսկոպոս եւ իր ավագ իղպոր, ፓստորեն աչ ձեռքն է ելել, օкнаկանն է ելել, մասնակցել է բոլոր կարեւորագույն ժողովներին, քննարկումներին, այսինքն եկեղեցական շարժումներին, որոնք այդ ժամանակ բավական էսպես ինչպես ամ նայ մարտահրավերներ էին իրենց մեջ բառնակում որը քի մեզ հասկանան եթե ինչ է նշնակում 18 տարի 18 տարեկանով վարթապետի աստիճան ստանալ պիտի ասենք որ երկար ժամանակ միջնադարյան շրջանում ոչ 35 տարեկան ձեռնադրության թույլտվություն չէին տալիս որը քի մարդիկ կարողային այն հասկանալ արцок դա իրենց ճանապարհը հատկապես գրուսա կրոնական ճանապարհ ընտրող մարդկանց եւ միայն բացառիկ դեպքերում էր որ ավելի յերիտասարտ մարդկանց հնարավորություն են տալու եկեղեցուն նվիրաբերվելու եկեղեցու սակրոնի աստիճանով անալ։ Իրանից մեկը սուպնեսեր շնորհնալ շնոր հալին էր եւ մյուսը որի մասին ես ի շատ հայտնի է սուբրիկոր Տաթեվացին էր։ Երկուսն էլ բացառիկ մեծություններ եւ 18 տարեկանում այդ կոչումը ստանալ նշանակում իսկապես շնորհաշատ լինել իսկապես պատրաստնել արդեն վաղ տարիքով։ Իրենց ընտանակություններով առաջ դիմությամբ եւ առհասարակ բնությունից օշտված այո աշտվածատուր այդ շնորներով հարուստ լինել եւ դա կարողանալ կիրառել եւ պատահական չի որ ներսե շնորալին այն յեզակի մարդկանցից է որ արդեն կյանքի օրոք առանցել է մի շարք պատվանունների նրան առնանել են երկրորդ լուսավորիչ անվանել են շնորալի ամանեն երկեցող կամ երկող, որը նաև մեզ հուշում է, որ նա մեծ մասնակցություն է ունեցել հայ հոգեվոր երկաստեցության, երկարվեստի ասպարեզո։ Դուքի հարկի երաշտական կոգմով է ծումնա ծիրում ավելի շատ ներսեր շնորհալին, բայց եթե դամի կողմ դնենք, դուք որպես դիկինան նարեվ շատյան, Ձեր կարծիքով ներսեր շնորհալու մեծությունը որն է, որն է նրա արածի գագաթնակետ ամենաբարձր կետը, որի համար մենք իսկապես մեծարում ենք նրան։ Ես կդժվարանայ առանձնացնել որևէ կողմ նրա գործունեության, որովհետև նա եղել է շատ բազմակողմանի աշխատած անձնավորություն եւ իր գործունեությունը նույնպես եղել է բազմակողմանի։ Նախ եւ առաջ որպես եկեղեցական քաղաքական գործիչ նաև հմուտ դիվանագետ ես չեմ վարանի այդ խոսքը օկտագորցելուց այն նոհետև մշակութային գործիչ, աշխտոներգության բարենորոգիչ, հայտնի է որ հենց իր օրոք եւ իր ամիջական մասնակցությամբ իրագործվեց մեր եկեղեցական գրքերի, երաժշտতাসական մատյանների, միշնադարի ճափանիշներով վերծված ամենամեծ բարեփոխումը, ռեֆորմա ժամանակագից լեզվով ասած եւ հենց 12 երրորդ դարում իր ջանքերով իրենց վերchnական տեսքն են ստանում նոցույց է, ասենք ճաշոցը, այնուհետև պատարագամաույցը, ժամագիրքը, շարակնոցը gain եւ եւ այլն, հա, չթվարկեմ բոլոր ժողովածուները, եկեղեցական գրքերը, դա հսկայածավալ աշխատանք է, որը խոսում է իր շատ երանդուն նաեւ այսպես գործունեության մասին, կազմակերպչական, ջղի մասին որ իր շուրջներ կարողանում համախմբել իր աշակերտներին, սաներին, համախոհներին հայտնի է որ նաև mangkavarrutyamb է զբաղվել այնպես որ իր գործունեությունը յեղել է շատ բազմակողմանի յեղել է ፓստորեն հանրագիտակ մեր միջնադարի մտավորականներից որոնք հավասարապես հաջող կերպով իրենց դրսևորել են ամենատարբեր բնակավարներում լինի դա աստվածաբանություն, լինի դա կրոնական բանաստեղծություն, շարական երգություն, տաղերգություն եւ այլն։ Անտուբ ոչ միայն խազագիտություն, նա զբաղվել է նաեւ երաժշտության տեսության եւ խազագիտության հարցերով։ Տիկին Արեշատյան լինելով կաթողիկոս, որը ընդհատում է հսկայական ցավալի վարչական պարտականություններ, աշխարհասփյուր համայնքների վերատեսում, վերհսկողություն, հսկական ծավալի գործ հատկապես 12-րդ դարում, երբ չկար համացանց եւ իրար նամակ գրելը վարկյանների հարց չեր, այլ շփատների, երբեմն ամիսների հարց էր, այդ ցանաբեռնվացության մեջ անգամ նրսես Շնորհալին կարողանում էր ստեղծագործել։ Այո, ստեղծագործել է ըստ բոլոր տվյալների իր ողջ, այսպես հասում գանկի ընթացքում եւ զարմանալին ի՞նչն է որ ներսես նորալին ստեղծագործել է այդ ժամանակ հայտնի եւ այդ ժամանակ կենցաղավարող բոլոր երաժշտաբանական ժանրերում սկսած ուրեմն ցավալուն պոեմից ողբերգեսը դա աշխարհիկ բնույթի այսինքն նրա ժառանգության մեջ կան եւ հոգեւոր բովանդակություն եւ աշխարհիկ բովանդակությամ երկեր օրինակ նրա նշանավոր պոեմները Հիսուս Որդի փողպերկությունը բան հավատո դավանաբանական բնույթի ուրեմն էլ ցավալուն պոեմա եւ դրանց ողքին Ա, պատմական հայրենասիրական ուղղվածություն ունեցող աշխարհիկ ռոմանտական ողբ եդեսիոն թե գնալով շատ մենք ենք չէ՞՝ երևի բաժանումը սա հոգևոր է, սա աշխարհիկ է, սա պատմական է, սա քրոնական-իդեալականում ուրեմն արված բաժանումներն են, եւ դա հասկանալի է, որովհետեւ երբ օրինակ Մխիթարյան հայրերը 18-19-րդ դարերում սկսեցին ի մոտո զբաղվել Ներսես Շնորհալու ժառանգությամբ а ավելի այսպես գիտական, քննական մոտեցում ցույց տալ նրա ստեղծագործություններին, բնականաբար նաև առաջ եկավ այդ ժանրային դասակարգման հարցը, անհրաժեշտություննա, да, շատ հասկանալի է եւ բնական process է։ Բացի դրանից, այս այդ մեծածավալ պոեմներից և, զատ մենք հասած շարակնոցի Իսկ այն ընդգրկում է 1812 միավոր առանց տարբերակներին, որում 1/3-ը պատկանում է Ներսես Շնորհալու գրչին։ Պատկերացրեք, oh, դա ինչ մեծ տվյալ է. է, ինչ մեծ քանակ է, եւ որպես եկեղեցու բարենորոգիչ, բարե, պաշտոներկության բարենորոգիչ եւ ակտիվորեն ստեղծագործող շարականագիր, նա ուրեմն ազատել է շարակնոցը նաև հնացած, ապաժամ երկհասածություններից ներմոծելով նոր շարականներ, նոր երկասացություններ, համալրելով նաև նոր կանոններով, որոնք նվիրված էին տարբեր համախրիստոնեական, ասենք սրբերին, եկեղեցու հայրերին, շատ ուրեմն երկեր ունի շարականներ ունի տերունական տոների նվիրված զանազան ուրեմն սրբերի հիշատակին օրնակ իր ամենահայտնի շարականներից մեկը Վարդանանց կանոնի մեջ մտնող նորահրաշ սակավոր հայտնի շարականն է որը շատ մեծ ժողովրդայնություն է ստացել եւ սիրվել է ժողովրդի կողմից եւ կարելի է ուրիշ օրինակներ էլ վերել անշուշտ դաշարականային երկության ինչ որ վերաբերվում է բացի դրանից օրինակ պատարակն է նա վերանայել, խմբագրել, համալրել եւ այդտեղ նույնպես մենք զգում ենք նրա այսպես տաղանդի կամ քանկարի կնիքը դրոշmə այն ոճի մասնականությունը, որը հատուկ է մեր պատարակին, շատ մասնագետներ վերագրում են հենց ներսե շնորալու այդ խմբագրական ժամանակակից լեզվով ասած խմբագրական աշխատանքին, սակայն անշուշտ այնտեղ առկա է նաև իր եղանակավորած, օրինակ սրփասացությունները, որոնք պատարակի ամենագեղեցիկ մերեդային առումով արտահայտիչ համարներն են։ Սուրբ-սուրբը նկատի ունեք։ Սուրբ-սուրբը Workskehr اوف பேիցան, մի ոկ երախայից 8-ն են այդ սրփասացությունները։ Եթեև նրանց տեքստերը անշուշտ հնուց են գալիս եւ կանոնական են եւ յուրաքանչյուր եկեղեցի այն յեղանակավորել է իր ավանդույթներին համաձայն։ Ներսես Շնորալին ինձ տվում է միանշանակ այդտեղ որևէ մասնակցություն է ունեցել։ Դրանք աճկեն ընդգնում շատ մեծ արտաճականությամբ, մերեդային ոչի մակրությամբ եւ մի շարք այլ առանիքներով գերադրու եմ տակը։ Տիկին Հարությունյան, այսպես մի հարց, մենք հիմա եկեղեցում լսում ենք Մակար Եկմալյանի Կոմիտասի երբեմն Տաշյանի մշակած պատարակը։ Նրանց այդ մշակումների մեջ արդյոք կա ներ Սուրբներսեր շնորհալու զերագիրը իր շարականների հենց այն ձևով, ինչպես որ շնորհալներ թողել մեզ։ Ինչ է նշանակում մի քիչ բացատրեք ինչ է նշանակում պատարակը մշակել, որը պիսի հասկանալի լինի։ Այո ը ու պատարակը անշուշտ կենտրոնական առանցքային նշանակություն ունի մեր պաշտոներկության մեջ, ինչպես եւ առհասարակ քրիստոնեական պաշտոներկության մեջ, եւ այն տարբերակները մեղեդիական, որոնք հասել են մեզ եւ մշակվել են քարաձայն, հա, ուրեմն Եջախմբի համար կարամուրզայի, Եկմալյանի եւ Կոմիտասի կողմից հիմնված են տարբեր, ուրեմն, մեղեդային վարիանտների վրա։ Օրինակի համար Եկմալյանը եւ Կոմիտասը հայրմեր Եղանակավոր աղօթքի դեպքում բոլորովին տարբեր ուրեմն միավորներ են ընդգրկել, եղանակներ են օկտագորցել եւ այն եղանակը, որը բոլորից շատ է հնչում եւ ժողովրդի կոմիտե ճանաչված է եւ ներառված է Եկմալյանի պատարակում, ընդունված է անվանել շնորհալեական տարբերակ а այսքան դաշնոր հալու ստեղծած երաշտության վրա Եկմալյանը ենթադրվում է, են դա... ենթադրվում է, որ դա շնորհալու կողմից կամ իր կողմից մի գուցե վերանայված, վերայեղանակավորված մի տարբերակ է, ինչու որովհետև կոմիտասի ընտրած եղանակը հայմերի բոլորովին այլեշ շատ ավելի ավանդական, շատ ավելի ճկնավորական եւ ցայնեղանակային խիստ, այսպես նկարագիր ադարան. ունեցող։ Իսկ չէ որ կիլիկյան, այսպես իր աշխարհական, ուրեմն դիդկով նաեւ բացեր զանազան ազդեցությունների համար եւ խաչակիրներն են այդ տեղով անցել եւ խարը ամուսնություններ են տարածված եղել ֆրանկների, իտալացիների եւ գերմանացիների հետ եւ անկասկած դրանք թողել են իրենց ազդեցությունը որովհետեւ խաչակիրների հետ ջամփորդում էին այդ արշավներին մասնակցում էին տրուբադուրներ, տրուվերներ, հոգևորականներ, որոնք բնականաբար իրենց ուրեմն հոգևոր երկարվեստի գրողներն էին, ուրեմն մի կողմից տրուբադուրների արվեստը, մյուս կողմից ուրեմն կաթոլիկ հոգևորականների երկարվեստը, եւ միգուցե անկամ այդ ազդեցությունների ներքո ստեղծվել է ի հայտ եկել մի տարբերակ մեղեդիական կոնկրետ հայր մեր իմասին է խոսքը որտեղ նկատելի Ա, է օկտավային մտածողության տարերը մի բան որը բնորոշ չէ մեր ավանդական երաժշտության, մենք գիտենք որ այդ շխթայված քարալարելի, չէ՞, հիման վրա է այն զարգանում թեև այդ տարբերակը երբևիցե մեր ժողովի կոմից որևէ այսպես ներքին անդվզում կամ մերում չի առաջացել եւ ներկայումս էլ պատարակի ժամանակ փոխ է, փոխ է փոխ կատարվում են երկու տարբերակներն է։ Ես ժողովը անգիր գիտի դրա. Անշուշտ, այու, է, դրան։ Անշուշտ, այո, իհարկե։ Այսինքն դրանք արմատավորվել են, ընդունվել են ժողովի կոմից, ինչպես իրենց սեփականը։ Շնորհալու հսկայական ժառանգությունից երկու ստեղծագործություն կա, որոնք ամենից շատ են ժողովրդի շուրթերի չնչում, մեկը Հավատով Խոստովանի աուտքերի շարքն է 24 աուտքներից բաղկացած, եւ մյուսը Արավոտ Լուսո Ակրոստիկոս ստեղծագործությունն է Հայկական Այբուբենի բոլոր տառերով աստուն զոնված փառաբանական տողերեն։ Դրանք իրենց հետ կապված ավանդություններ պատմություն ունեն, մենք պահպանված։ Ա, այո շատ հետաքրքիր ավանդություն կա քայս ավանդություն անգամ վկայություն որով եթե այդ մասին խոսում եք իրաքոս գանձակեցի պատմիչը իր հայոց պատմության մեջ ասելով որ Ա, առավոտ լուսո աշխար ամենայն հիշեսցուկի գişերի զարդի քարքիմ այ այդ երկերը որոնք հետագայում կոմիտասնելան հրադարცაվ դրանց եւ մշակեց քառաձայն երկչախմբի համար ներսե շնորալին գրել է ռոմկլայ բերթը պահպանող ուրեմն զինվորների համար այսինքն արտածիսական նշանակության երկասաստություններ են դրանք ճիշտ է կրոնական բովանդակության, բայց արտացիսական, որոնք նախատեսված են եղել, ասենք, պաշտոներության համար։ Եկե Եկեցում չէ, բայց աստուն փարաբանող զինվորի Այո, համար, որը յևտա ե... գրվել է հատուկ նպատակով, որպեսի նրանք իրենց այդ 기շերային հսկման ընթացքում ամբարտեր բովանդակության երկեր չեր քեն, այլ նույնիսկ իրենց այդ ծառայության 기շերային ծառայության ժամանակ փարաբանեն Աստծո եւ զրահավորված լինեն աստծո խոսքի բարոյությամբ, պաշտպանված լինեն նայված զօրությունությամբ։ Այդ է պատճառը, որ երևի այդ երկերը շատ արագ են տարածվել եւ եկեղեցիները մի փոքր ավելի ուշ կանոնականացրել է դրանց եւ ներկայումս դրանք ժամագրքի մեջ են մտնում գිշերային ժամի ուրեմն երկհասացությունների տավումեն Հավատով Խոստովանի 24-ը երբեմն մարտի ասում են, որ դա օրվա ժամերի հետ է կապված, որ Այու, ամեն ժամի մի Այու, հատ արտասանս կրկին է զինվորների հետ կապված, թե ուրիշ պատնություն ունի։ Ոչ, Հավատով Խոստովանի մը գրվել է որպես աղոթագիրք, եւ իսկապես այդ 24 թիվը պատահական չէ, նախատեսված <յատովանիմ> է եղել օրվա յուրաքանչյուր ժամին մի աղոթք կարդալ դրացավ alumn են, այսինքն ամեն ինչի մասին մտածել է հերինակա եւ շատ սիրված է իրօք ժողթի կողմից այդ հայտոցով նա թարգմանվել է աշխարի մի շարք լեզուներով եւ եվ, եվրոպական եւ եվ, արևելյան ես տեսնում ինչպես են պատանիները դպրոցում սովորում նաեւ կամ տարբեր միջոցառումների ժամանակ մարտի օրնակ ասումի իմաստություն հոր Հիսուս ծուրին դիմաստությունս բարիս խորհել եւ գործել առաջիքով ամեն այն ժամ իչար խորրթոց իբանից եւ գործոց ֆերկիազիս եւ ողորմակ խորացոց եւ մեզ բազմամեղացes ամեն որ էլի հավատով խոսում եմ այսինքն բացի որ ինքը ամբողջական միտեղծագործությունը 24 ամսից բաղկացած ամեն մի աղոտը առանձին առանձին դեղցա հավարել է որպես առանձին միավոր եւ դա բնորոշ է իմեջալից ներսե շնորհալում մյուստեղծագործությունների նույնպես ասեն որ օրինակ Հիսուս Որդի եւ բան հավատո պոեմներից առանձին հատվածներ երկվել են եւ կենցաղավարել են որպես տաղային միավորներ այսինքն ճանաչվել են որպես տաղեր առանձին իրենք որոշակի հատվածներ ունեցել են իրենց երաշտական ձևավորումը այո Այլ հարց է թե ով է դրանց եղանակը։ Այդ հարցը arrangement-ը բաց է մնում, դա շատ ավելի է, այսպես խորը ուսումնասիրության կարoth հարց է, բայց միայն այն փաստը, որ այդ հスカյածալ poem-ներից անջատվել են առանձին, ուրեմն, հատվածներ եւ երկվել են, հետագայում նաեւ զայնագրվել են, արձանագրվել են, հասել են մեր օրերին դա արդեն շատ խոսուն փաստ է եւ կոմիտաս վարդապետը բան հավատո պոեմից մի հատված՝ տաղի տեսքով ցայնագրել է շատ գեղեցիկ տաղը ստեղծող մանկան Տեր Ուղորմյանը որը որ կատարվում է առ այսօր մեր բեմահարթակներից։ Տիկին Աննա Առաշոյան մի շատ կարևոր հարց եմ ուզում ձեզ տալ, ներսեր շնորհալու ժամանակ ցաղկում ապրեց նաև մանրուսման արเวստը, բայց քիչ օկտագորցված եզր է մանրուսումը, պիտի խնդրեմ նախ բացատրեք թե ինչի է հետո բացատրենք թե ինչպես ցաղկում ապրեց դա։ 12-ից 13-ի դարերում առաջատար երկաwołճը հոգեվոր երկարստեղծության մեջ դա զարթոլորում ծորերգային ոճներ, այսպես կոչված մելիզմատիկ ոճը, դա երկարաշունչ, գեղգեղանքներով հարուստ, ուրեմն շատ արտահայտիչ մի ոճ էր, որը բնորոշ էր ոչ միայն հայ եկեղեցուն, նաև բյուզանդական եկեղեցուն եւ այլ ուրեմն եկեղեցիներին։ Այդ ոչը դառնում է առաջա տար սկսած 8-րդ-ից 9-րդ դարերից եւ իր զարգացման գագաթնակետին է հասնում 12-ից 14-րդ դարերում։ Ահա հենց Մերսեր Շնորալու օրոք իհայտ են գալիս նոր տիպի երկչական ժողովածուններ, որոնք կոչվեցին մանրուսման գրքեր։ Այդ ժողովածուներում էր ամփոփված առավել նրբագեղ ավելի բարդ եspես մեղեդիական առումով երկհասածությունների ամբողջությունը նաև դրանz վերաբերող զուտ գործնական ցուցումները այն խազերը որոնցով երկվում են այդ մեղեդիները եւ այստեղ պետք է անպայման նշել որ հենց մերսեր շնորալին ինքը 23 նոր խազանշան ներմուծեց, որոնք այդպես էլ կոչվեցին մանրուսման կամ արվեստավոր խազեր։ Դրանք իրենց նկարագրով ավելի բարդ, այսպես ածանցալ նկարագրով տարբերվում էին այն խազերից, որոնք կիրառվում են օրինակ շարակնոցը մանր ուսուն ինչ է նշանակում ին, մաներ բաների ուսուսուն մաներ հենց մելիսմատիկան նկատին այսինքն գեղգեղանքներով եւ մելիզմերով յուբիլյացիաներով հարուստ երկեծողություն ծորերգային <im> <im> դա, իսկ ինչ է մաներ կոչվում ամ փոքրի մասով թե ոչ ոչ թե փոքր իմաստով այդ իմաստն էլ կան շուտ եթե զուքահեռ անցկացնենք մելիզմ եզրույթի հետ բայց նկատի ունի նրբագեղությունը հենց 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 այնն էլ այդպես է բացատրում որ առավել նուրբ առավել նրբագեղ երկհասացությունները որոնք ստանում են այդ անվանումը որ հллин իր բազմաթիվ մեծականակ էջառանգության մեջ ունի նաև շատ հետաքրքիր հանելուկներ, մանկական հանելուկներ, որոնք կրթական, շատ լուրջ գործիք են, թե այս ժամանակի թե մեր ժամանակների համար։ Կան արդյոք օրինակ հանելուկներ, որոնք երկերի են վերածվել նման փոթսկացքը օրինակ Ներսես Շնորհալի երկհան եւ երաժիշտ մենագրության հեղինակը Նիկողոս Թամիզյանը, որը շատ մեծ ցորց կատարեց եւ առաջին անգամ այսպես ամփոփ տեսկով ներկայացրեց Ներսես Շնորհալու երաժշտական ժառանգությունը խոսելով իր գրական գործերի մասին նաև անորոդառնում է հանելուկերին եւ ասում է այդտեղ որ ժողովրդի մեջ արդեն բանահյուսության մեջ եղել է հանելուկը երկելով ասելու այդ ավանդույթը եւ վարկած կա որ ներշեշնորալու այդ բազմաթիվ հանելուկներից շատերը նաեւ երկվել են այդպես են մատուցվել կամ այդպես են կենցաղաբարել իսկ գրվել են դրանք իհարկե ուսումնական, քրթական, դասյարակցական նպատակով, որբեսի մանուկներին ավելի այսպես հետաքրաշարժ, հիշվող եւ մաճելի ձևով ներկայացվեն այլ եւ այլ հասկացություններ։ Բնության հետ կապված, արհեստների հետ կապված, կենտանական աշխարհի հետ կապված եւ այլն եւ այլն։ Տիկին Արովշատյան, արդյոք կարելի է ստեղծագործությունները ներսես շնորհալու թե իրենց բوئետիկ արժեքով, թե իրենց բանաստեղծական, թե իրենց հոգեվոր արժեքով, թե նայվ քրտական հանելուկների տեսքով, դրանք ներառել մեր քրտական դասագրքերում, դպրոցներում, բուհական շրջանառում։ Ավելի ակտիվներ առն, որը որպես ուղակի ոչ որ թե քաղաքական կենսագրություն ծնվեց, մահացավ գրեց այսինքն աշինց տեսակի ոչի ստեղծագործներ, այլ ավելի բովանդակային, մատուցել հենց գրտության մեջ։ Ես կարծում եմ, որ այո, նպատակը հարմար է թե կոզ ասենք շարականներից մի քանիսի տեքստերը նույն վարթանած հիշատակի նվիրված նորահրաշ բսակա, նա մի շարք շարականներ ունի, որոնց հայրենասիրական վոկովեն գրված։ Եվ դա ինքնստինքյան արդեն կարող է այսպես նպաստել հա վեր յերիտաս արտների դիպրոցականների կրթման, դասարակության։ Այնուհետև հանելուկներից կարող են ներառվել նաև միխանիսը նույն արավտ լուսոն աշխարհ ամենայնը այդ ժողոթի կոմից առավել սիրված, տարածված, անգամ մի քանի մերեդիական տարբերակներով մեր օրերին հասած այդ երկերը կարող են տեքստերի տեսքով նաև մուտ գործել դասագրքերի մեջ, որովհետև այդտեղ կիրառված են տպագրաչության զանազան ձևեր, իսկ շնորհալին հայտնի է նրանով, որ իր բանաստեղծական, ուրեմն ստեղծագործության մեջ կիրառել է տաղաչապցյան գրեթե բոլոր ձևերը Ա, ասենք ըստուծ մինչև հայերենի չափը եւ փոքրացավալ եւ ավելի ծավալուն ուրեմն չափերը նայev անհանգ գրված ուրեմն երկերունի եւ իհարկե акროსիխոսների դուք քիչ առաջ հիշատակեցիք նոր ձևեր է գիր առել երրակի հա արավոտ լուսո արեգակն արտա այո երեք տողից բաղկացած տներ են որոնցից յուրական ճյուղը սկսվում է նույն տարով հայոց այբուբենի, որը ման հերթական տարով։ Դրանք նորույթներ էին այն ժամանակվա կրոնական պոեզիայի մեջ։ Եվ պետք է անպայման նշել նաև այն հանգամանքը, որ ա, ինչպես բոլոր այսպես տվյալներն են ըկայում, նա ի մոտո ծանոթ է եղել եւ ժողովրդական ստեղծագործությանը եւ ժողովրդական պրոֆեսիոնալ հուսանական, ուրեմն, արเวสตին, պատահական չի, որ Ա, դա իդեպա դրա մանակը բնորոշ է եսպես մի հատկանիշ է որ ինչպես հայոց լեզուն է այդ շրջանում զարգացում ապրում դեպի միջին հայերենը ավելի ժորթավարական ավելի մածելի չէ չե, լեզվական ձևերը նույնը զուգահեռ տանելով մենք կարող ենք ասել նաև Աջ շրջանի շարականագիրների ստեղծագործության մասին նույն հենց ներսե շնորհալու ժառանգության օրինակով, որնա գիրառել է համարձակ օրեն ժորթական արվեստից եկող, ելևեջային դարձվածքներ, կշրութային բանաձևեր եւ շատ այսպես օրգանական կերպով միահյուսել է դա հոգեւոր երկարվեստի նմուշների։ հետ ինչքան մեծ է, ինչքան ասամ մեր ծնող հալին եւ ընդհանրապես մեր մշակույթի ամեն մի մեծ գործիչ, որի մասին այսօր ժամերով խոսել, նույն էլ Սուրբ Ներսես Շնորհալու մասին եւ պատահական չի, որ մեր եկեղեցին նրան սրբադասել է եւ մենք ամեն անգամ նրա բարեխոսությանն ենք նայում, որպեսի նա երկնքից մեզ համար բարեխոսի այս դժվար ժամանում եւս հուսանք իր աղոթքները մեզ համար արժեքավոր եւ օգտակար կլինեն եւ մեզ այս մուտ խավարից հանելու հույս կներշնչի։ Այո, Սուրբ Ներսես ճնորեալին եղել է այն բացարիք դեմքերից մեկը, մեր բարձր միջնադարի, որոնց գործունեությունը եւ ժառանգությունը դարակոսմիկ նշանակություն է ունեցել եւ ճափազանց մեծ ազդեցություն է ունեցել նաեւ իր հետնորդների հետագա դարերում ստեղծագործող օգնե تۆ ասենք շարականագիրների, բանաստեղծների եւ մագնիչների գործերի վրա Շնորհակալություն Տիկին Աննա Արեվշատյան՝ ձեր հետաքրքիր զրույցի համար։ Մենք մի փոքրիկ, մի փոքրիկ հյուլե ավելի մոտեցանք Ներսես Շնորհալուն, արընջվեցինք, ու ճանաչեցինք իրեն։ Ես ունկնդիներին եւ ակնդիներին հիշեցնեմ, որ այսօր տաղավարում Սուրբ Ներսես Շնորհալու մասին զրուցում է Հայաստանի Գիտարարպետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Արվեստի Ինստիտուտի երիտասարդության բաժնի առաջատար գիտաշխատող, արվեստագիտության դոկտոր, կոնսերվատորիայի պրոֆեսոր Տիկին Աննա Արեվշատյանի հետ